Հայաստանում հատուկ դպրոցներում երեխաների իրավունքների խախտման աղմկահարույց դեպքեր նախորդ տարի չեն եղել։ Փաստում է կրթական հատուկ հաստատություններում մոնիթորինգի 2013 թվականի հաշվետվությունը։ Սակայն սա չի նշանակում, որ այս հարթությունում խնդիրներն իսպար վերացել են։ Երեխաների իրավունքները տարբեր մակարդակներում այնուամենայնիվ խախտվում են։ Կրթական նման հաստատություններում շարունակվում են ֆիզիկական և հոգեբանական բռնության դեպքերը։ Ինչպես կարող են մեծահասակները մտածել, որ ֆիզիկական կամ հոգեբանական ճնշումը պետք է երեխաներին։ Ես միշտ հարցնում եմ այդ մարդկանց. Եթե դուք սխալ եք անում ձեր աշխատավայրում, ինչ է ձեր ղեկավարը ձեզ ծեծում է, կամ եթե անգամ նեղացնում է, միթե դա դուր է գալիս ձեզ։ Ըստ ցեկույցի հատուկ դպրոցներում անտեսվում են նաև երեխաների բժշկական կանոնավոր ստուգումները, հաշվի չի առնում նաև նրանց կարծիքը սննդի, հագուստի և ժամանցի հարցերում։ Շենքային պայմանները նույնպես նորմալ չեն, ինչպես նաև բավարար ջանքեր չեն գործադրվում երեխաների ու ընտանիքների անդամների միջև կապ ստեղծելու հարցում։ Ոչ բոլոր երեխաները, որոնք հայտնվում են հատուկ դպրոցներում, ունեն հատուկ կրթության կարիք, ունեն կրթության առանձնահատուկ պայմանների կարիք։ Մի զգալի մասը այդ կոնտինգենտի, այդ համակազմի ուղղակի սոցիալապես անապահով ընտանիքներից երեխաներ են։ Այս տեսակետից երկրորդ լրջագույն խնդիրը նման երեխաների վերադարձն է ընտանիք, կարծում է նախարարը։ Հատուկ դպրոցներում պետք է մնան բացառապես այն երեխաները, որոնք ունեն առանձնահատուկ պայմանների կարիք։ Ուրիշ բան է, որ մենք գրավչիչ ծառայություններ պետք է կազմակերպենք, այդ թվում կրթական, սոցիալական, առողջապահական, որպեսզի այդ երեխաների կարիքները բավարարենք, բայց կներեք, ուտելու պատճառով կամ քնելու տեղի պատճառով երեխային տարիներ շարունակ հանդուրժել, որ կտրվում է ընտանիքից, չի կարելի։ Նպատակին հասնելու համար անելիք ունեն մի շարք գերատեսչություններ, իսկ մինչ այդ 2013 թվականի մոնիթորինգի զեկույցով առաջարկվում է փակել այն հատուկ կրթական հաստատությունները, որոնք գործում են երեխայի խնամքի անընդունելի չափանիշներով։ Աննա Գրիգորյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։